Ուչեն տալու ձեր անտարբերությունը նրա անդառնալի հետևանքներ ես մինչե Այո Պատմեք ինչի մասն է խոսքը Արման Առաքելյանը Արման Առաքելյանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի դատապարտված է 18 տարի ազատազրկման Մուրմանսկ քաղաքում Ռուսաստանի Դաշնությունում արդեն 4 տարի է դատապարտված է նորից եմ ասում Հիմա Ռուսաստանի Դաշնությունը մի տարի է արտահանձնում Արման Առաքելյանին Հայաստանի Հանրապետություն բայց ինչ-ինչ պատճառներով հեսա թղթերներ փաստացի որ արտահանձնում է ինչ-ինչ պատճառներով Հայաստանի արդարադատության նախարարությունը չի ընդունում Արման Առաքելյանին իր քաղաքացին չի ընդունում սեփական հայրենի որպեսի հետագա կալանքը շարունակի Հայաստանի Հանրապետությունում հիմա մեր բողոքի ակցիան նրա համարա որպեսի Արման Առաքելյանին արտահանձնեն Հայաստան որպեսի շարունակի հետագա կալանքը կրի Հայաստանի Հանրապետությունում հենց նոր փաստացի տեղեկություն ստացան հենց նոր փաստացի տեղեկություն ստացան որ 15 տարի դատապարտված նույն խցում 15 այսինքն նույն բանտում դատապարտված ադրբեջանի քաղաքացին ադրբեջանի քաղաքացին իհարկե գերայի նարկոտիկ այդ տիպի բաների համար դատապարտված ադրբեջանի հանրապետությունը պահանջել է եւ ռուսաստանի դաշնությունը Կներեք Արմանը ներս քաղաքացուն տանում են Արմանը ինչի համար է դատապարտվել եւ նախարարությունը ինչա հիմնավորում Արմանը Առաքելյանը դատապարտված է Ադրբեջանի Հանրապետության քաղաքացուն սպանելու համար Ռուսաստանը այո մուր բանում ինչ մոտիվներով Սանկտ Պետերբուրգ Լենինգրադում ինչու է սպանել ասեմ ուրեմն քրո հայ ազգի պատիվն է բարձր պահը հեսա ասեմ ինչի համար Ուրեմն քրոջ նրանք ունեն այնտեղ 4 ռեստորան, Արմանն էլ ուներ ռեստորան, որ սարքել էր լրիվ հայկական ծևերով, որպեսզի հայերը մտնեին, գոնե մի կես ժամ, մի ժամ կամ ծվրվեին իրանց հայրենիքում, այդտեղ սարքած էր Մասի Սարով, Սիրունեշ Մասի, մի խոսքով, հա, մեր հերոսներով, մեր հերոսներով, հա, մեր հերոսներով, ուրեմն մտնում է եղ մահացողի եղ այդ ադրբեջանցի Ագիլ անունով մահացողի եղբոր որդին մտնում է մի քանի 10 օր առաջ դեպքից մտնում է մի 4 հոգուց ուզում է պատվիրի բան մուղամ որ իրանք ունեն 4 ռեստորան այնտեղ հա մուղամ ուզում պատվիրի զանգում են այդ օրն էլ նա Սուրբաչի օրը հայերը նստած հավաքված զանգում են Արման Առաքելյանին այնտեղ երաժիշտները ասում են սենց Արման Առաքելյանը թույլ չի տալի որ երաժշտությունը գնա այդ ուղղամը կարքի են հրավիրում նորմալ առաջի անգամ հանում են գնում է ասում է մի 10 օր գալիս է այս Ագիլ Քոչեցյալը այս որ մահացել է ուն որ խփել է Արման Առաքելյանը գալիս է եւ